Բարև բոլորին, այսօր շարունակում ենք խաղալ մեր Supermarket Simulator խաղը, մեր Virus Market-ը մեր դիմաց է գտնվում, մեր նախորդ շորցից տեսած կլինեք, որ ես բերեցի և նոր կամերաներ տեղավորեցի մեր խանութում։ Դրա հետ մեկտեղ ունեցանք երկրորդ կասուչիկ, նաև կարող եք նորից կոմենտներում գրել անուններ, ես կընտրեմ ամենալավ անունները։ Իսկ հիմա առանց ժամանակ կորցնելու բացում ենք մեր խանութը, ես այստեղ իմ գործով եմ զբաղվում, իրանք էլ մարդկանց են սպասարկում։ Էս մեր երկու թիկնապանների մասին էի մոռացել, նաև նրանց են գնել նախորդ շորցում, եթե չես դիտել, անպայման գնում ես դիտում ես, գալիս ես էս վիդեոն նայելու։ Աղը վերջացավ, տեղավորում ենք պորկայում։ Մի հատ քանի շար չի անցել, մեր կասիրչիկներին փող տանք, որ ավելի արագ աշխատեն, որ մեր հաճախորդները գոհ լինեն մեր խանութից։ Թարմ-թարմ հացերը ստացել ենք, 3 բլոկ միանգամից ստանում ա մեր ախպերը։ Նոր ապրանքներից կարանք էս երկրորդ տեսակներից բերենք։ Կաթերը որտեղ եմ դրել, կաթերն ա վերջացել, հեսա մի հատ բերեմ տեղավորեմ նորից։ Էսա կաթերը բերել ենք, թարմ-թարմ, վերցրեք, տարեք, օգտագործեք։ Ջրերն ենք տեղավորում, տարել են մարդիկ։ Էս նոր ապրանքներն ա շատ շուտ վերջանում, մի հատ բոլորից զակաս տանք թող գա, որ պակասություն չունենանք մեր խանութում։ Պլիտկաներից ա վերջացել ամբողջությամբ, նորից տեղավորում ենք։ Երկուսա 1.90 եմ դրել, լավ, եկեք 1.70 ծախենք, մեկա մենք պլյուս ենք գնում ամեկ ապրանքի մեջ։ Սպագետիները վերջացավ, բերենք տեղավորենք։ Նայեք, սկսին տանել արդեն յոգուրտները, իջացրի գինը։ Կաթերից ա վերջանում, նորից զակաս տանք թող գա։ Ձուն ա վերջացել, արա ամբողջությամբ ձուն վերջացել ա, ձու չեմ առել, մի րոպե։ Ալուրներն էլ վերջացել։ Մեր առաջին օրը և ընդհանուր աշխատել ենք 1600 դոլար, անցնում ենք մյուս օրվան։ Հաջորդ օրվա համար մեր զակասներն ենք պատվիրում, որ գա։ Ամբողջ ապրանքները տեղավորեցի խանութում, բայց մտածեցի, քանի գնում ավելի ա շատանում մեր ապրանքանիշները, դրա համար բացելու ենք այսօրվա սերիայում մեր պահեստը, որպեսզի մեր ամբողջ ապրանքները տեղավորենք այնտեղ։ Բացում ենք մեր խանութը և սպասում ենք մեր կլիենտներին։ Եկեք մի հատ տեսնենք պահեստը ինչքան գումար ա, եթե կարող եմ հիմա էլ բացեմ պահեստը, որպեսզի ժամանակ չկորցնենք։ 800 դոլար ա, 500 դոլար ունենք, հեսա մի քանի կլիենտ կա առևտուր անի, բացենք մեր պահեստը։ Մեկ էլ մի բան է ինձ հետաքրքրում, եթե մեկը փորձի օրինակ գողություն անել, մեր թիկնապահները այդ պահին ի՞նչ կանեն։ Էն ա բան չմնաց, 750 դոլար, 50 դոլար ա պակասում, որ բացենք մեր պահեստը։ Արդեն փողը հավաքվեց, մի բան էլ ավելացավ, գնանք և գնենք մեր պահեստը։ Սկլադը արդեն գնեցինք, վերջացրեցինք, իսկ հիմա տեսեք ինչքան անգամ պետք է ուժեղացնենք մեր սկլադը, 15 անգամ։ Իրականում շատ երկար խաղ ա մեր Supermarket Simulator-ը, բացում ենք մեր խանութը և սպասում ենք մեր կլիենտներին։ Սպագետիներն ա վերջացել, մի հատ զակաս տանք արագ թող գա։ Չոկոպայները վերջացավ, էսա լիքը ունենք, բերենք տեղավորենք։ Էն մյուս տեսակի ձեթերն ենք տեղավորում։ Կաներից ունենք, պլիտկաներից չունենք, արագ գնանք զակաս տանք։ Էսա, էսա, ստացել ենք, ժողովուրդ ջան, եկեք վերցրեք։ Ալուրներն ա վերջացել, գնանք սկլադից բերենք, էսա։ Նայեք ինչ հեշտ է արդեն, որ սկլադում ենք պահում, արագի մեջ գնում ենք, բերում ենք մեր ապրանքները։ Տեսակի բրինձներից տեղավորենք բոլկայում, арахիսовое масло տանենք տեղավորենք։ Ալուրները վերջացել է, սաղ գալիս են դրանից են բողոքում, մնացածը ամեն ինչ ունենք։ Վերջացնում ենք մեր օրը և նորից աշխատել ենք 1600 դոլար, անցնում ենք մյուս օրվան։ Եվ ապելսինի սոկի գինն է բարձրացել, կդնենք 3,50 ցենտ։ Քանի դեռ մեր օրը չենք սկսել, կարող ենք նոր աշխատող բերել, մտնում ենք մենեջմենթ, նայմ և երկրորդ ուբորշիկին գնում ենք։ Արդեն երկու աշխատող կունենանք, որպեսզի հատակը ավելի մաքուր լինի։ Կատարեցինք մեր գնումները, իսկ հիմա դասավորում ենք պոլկաներում։ Ամբողջ ապրանքները կրկին դասավորեցի պոլկաներում, իսկ հիմա բացում ենք մեր խանութը։ Չոկոները արագ տարան, բերենք տեղավորենք։ Սոդաներն ա պակասել, մի հատ նորից զակաս ենք տալիս։ Այս քաղցրավենիքներից բերենք տեղավորենք։ Սա մի երկու պաշկա կգնեմ, քիչ էր մնացել։ Մեր այսօրվա վերջին օրն էլ ենք վերջացնում, աշխատել ենք 1600 դոլար։ Ես նորից ամբողջ ապրանքները դասավորեցի մեր պոլկաներում, իսկ մենք այսօրվա համար բացեցինք մեր պահեստը, որը մեր խանութի համար մեծ պլյուս է։ Ինչու չէ բերեցինք երկրորդ ուբորշիկ, որ հաճախորդները չբողոքեն մեր խանութից։ Եվ այսքանով եկեք վերջացնենք մեր սուպերմարկետ սիմուլյատորի 8-րդ սերիան, անպայման լայքերը դնում եք, բաժանորդագրում եք ալիքին և միացնում եք զանգակը, որ բաց չթողեք այսպիսի գազան սիմուլյատորները։